Արդեն 11 տարուց ավելի է, ինչ գործում է Սարթոն Քանգեսյան գոտին։ Թարմոտ, մաքուր լիճ եւ ապ, որտեղ ցկնորսության սիրահարները հնարավորություն ունեն ծուկ որսալ եւ լավ ժամանակ անցկացնել։ Այս տարիների ընթացքում բիզնեսի գրագետ կազմակերպման եւ կառավարման շնորհիվ ընկերության տնօրինությունը քաղաք Մասիսում Ռանչ Պարխճուղի 7 հասեյում հիմնեց նաեւ Սարթոն սուպերմարկետը։ Զարթոնք սուպերմարկետը համագործակցում է Հայաստանի գրեթե բոլոր արտադրողների եւ ներկրողների հետ։ Առաջարկում է իր այցելուներին ավելի քան 10,000 անուն ապրանք։ Այստեղ կարող եք գտնել միշտ թարմ միրգ եւ բանջարեղեն, գաստրոնով, մշտապես թարմացվող կաթնամթերք, տնական եւ գործարանային պանրի տեսականի, հացաբուլկեղեն եւ հրուշակեղեն, բնական հյութեր, գազավորված ըմպելիքներ, նպարեղեն եւ ձկնեղեն։ Զարթոնք սուպերմարկետ իր հաճախորդներին առաջարկում է նաև շինանյութի, էլեկտրոնիկայի, գրենական պիտույքների, խաղալիքների մեծ տեսականի մատչելի գներով։ Պարբերաբար տարբեր ապրանքատեսակների համար գործում են ակցիաներ։ Սուպերմարկետում կա առանձնացված բաժին նաև դիաբետիկների համար։ Բոլոր ապրանքների որակական հատկանիշները եւ պիտանելիության ժամկետները խիստ վերահսկվում են։ Զարթոնք սուպերմարկետին կից գտնվում է գազալցակայան եւ ավտոլվացման կետ։ Դուք կարող եք խնայել ձեր ժամանակը եւ այդ ընթացքում կատարել գնումներ։ Մի մոռացեք գնումներ կատարելիս օգտագործել Զարթոնք սուպերմարկետի քարտն ու կուտակել միավորներ։ Զարթոնք սուպերմարկետում վաճառում են միշտ թարմ, օգտակար, համեղ մթերք։